Հայաստանի Հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատությունների 2019-2020 ուսումնական տարվա պետության կողմից ուսանողական նպաստների ձևով ուսման վարձի լրիվ փոխհատուցմամբ, առկա ուսուցմամբ, մագիստրոսի կրթական ծրագրով ընդունելության տեղեր ըստ մասնագիտությունների հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծ զեկուցող կրթության և գիտության նախարար Արայք Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այստեղ 9, 10, 11-ը չզեկուցվող են եւ նույն տրամաբանության մեջ են բակալավրի, մագիստրոսի եւ ասպիրանտուրայի տեղերի բաշխման նախագծերն են եւ կցանկանայի 3-ը միասին ներկայացնել։ Հարգելի գործընկերներ, մինչև 3 թեմաներին անցնելը մի նախագծի մասին էլ ես հայտարարեմ, որը ուրեմն մեկնարկ է տրվել անցած շաբաթ, իգուլտ նախագիծն է աբոնեմենտային ծրագրի շրջանակներում, որը ենթադրում է շուրջ 370,000 աշակերտների այցելություններ, թատրոններ եւ համերգասրահներ, մինչ այդ մենք մեկնարկել ենք պատկերասրահների եւ թանգարանների հատվածը, սա էլեկտրոնային հարթակ է, որը նաև ուսումնասիրել ենք միջազգային փորձի ինչ-որ առումով աննախադեպ է իր ներգրավվածությամբ ամբողջ համակարգի եւ հիմա նաև օգտագործելով այս հնարավորությունը կոչ եմ անում ծնողներին, ծնողական խորհուրդներին, ուսուցիչներին առավելագույնս խրախուսել, որպեսզի աշակերտները գրանցվեն եւ նաև նրանց մասնակցության այցելեն այդ մշակութային հաստատությունները, անցած 10 օրերի հաշվետվությունը շուտով կներկայացվի, մենք տենդենսները կտեսնենք եւ այն խնդիրները, որոնք կան, հնդածս ուրեմն լուծումներ կտանք։ Այսինքն, պարոն Հարությունյան, եւս մեկ անգամ արձանագրենք, մենք այս տարի ըստ էության Հայաստանի Հանրապետության հանրակրթական դպրոցներում սովորող բոլոր աշակերտներին հնարավորություն ենք տալիս, որպեսզի պետական բյուջեի հաշվին նրանք տարին մի անգամ անվճար, այսինքն այցելեն թատրոն, համերգասրահ եւ թանգարան, եւ այս ծրագիրը ուսուցիչներին նույնպես ներառում է, այսինքն եւ ուսուցիչներին եւ աշակերտներին, ինչը շատ կարևոր է մեր մշակութային քաղաքականության իմաստով, որովհետեւ ինչպես նախկինում ասվել է մի քանի անգամ, մենք մշակույթը եւ կրթությունը տեսնում ենք նույն տրամաբանության մեջ եւ մշակույթին վերապահում ենք, այդ թվում նաեւ կրթական դերակատարում եւ կրթությունը ինքը մշակութային երևույթ է նաեւ մեր կարծիքով, նաեւ սրանով է պայմանավորված այն կառուցվածքային փոփոխությունները, որ մենք իրականացնում ենք կրթության եւ գիտության ու մշակույթի նախարարությունները միավորելով իրար։ Խնդրեմ զեկուցել։ Ըստ էության այս ուսումնական տարում այս ամբողջ նախագիծը կլինի պիլոտային, բոլոր այն խնդիրները, որոնք կարձանագրենք, շտկումներ կանենք եւ սեպտեմբերից արդեն լիարժեք բոլոր երեկողություններով նոր ուսումնական տարում եւս մեկ հնարավորություն կստանան աշակերտները օգտվելու իրենց հնարավորությունից։ Շնորհակալություն, հարգարժան վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացնում Հայաստանի Հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատությունների 19-20 թվականների ուսումնական տարվա ըստ մասնագիտությունների պետության կողմից ուսանողական նպաստների ձևով ուսման վարձի լրիվ փոխհատուցմամբ եւ ուսման վարձի մասնակի զեղչի կիրառման իրավունքով առկա ուսուցմամբ բակալավրի եւ անընդհատ եւ ինտեգրված կրթական ծրագրերով ընդունելության տեղերը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը, հաջորդ պետության կողմից ուսանողական նպաստների ձևով ուսման վարձի լրիվ փոխհատուցմամբ առկա ուսուցմամբ մագիստրոսական կրթական ծրագրերով ընդունելության տեղերն ըստ մասնագիտությունների հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը եւ երրորդը 19-20 ուսումնական տարվա առկա ուսուցմամբ ասպիրանտուրա եւ դոկտորանտուրա ընդունելության տեղեր եւ դրանց բաշխումը հաստատելու մասին կառավարության որոշման նախագծերը։ Սույն նախագծերի նպատակն է աջակցել հանրապետության տնտեսության զարգացման կարիքների համապատասխան բարձրագույն կրթությամբ մասնագետների պատրաստման գործընթացին, բակալավրի առումով, որտեղ նախատեսել ենք 2600 տեղ, 1300 տեղ մագիստրոսական տեղերի համար եւ 140 ասպիրանտական։ Ըստ մասնագիտությունների անվճար ուսուցման տեղերի ձևավորման սկզբունքներն են եղել պետության տնտեսության զարգացման համար առաջնային եւ կարեւորություն ներկայացնող բնագավառներում մասնագետների պահանջարկը ռազմական տեխնոլոգիական մշակութային
ագրոնոմիական, գյուղատնտեսական եւ այլ ոլորտները բարձրագույն կրթության կադրերով համադրելը, կադրային կազմի վերարտադրության ապահովումը, պետության կողմից կրթության ոլորտի զարգացման խրախուսումը։ Անվճար ուսուցման տեղեր ձևավորելիս հաշվի են առնվել նաև ՀՀ կառավարության 19 թվականի ծրագիրը, ՀՀ բարձրագույն ուսումնական հաստատությունների բակալավրի, մագիստրոսի եւ ասպիրանտի ու անընդհատ եւ ինտեգրված կրթական ծրագրերով մասնակիցների գերակայությունների վերաբերյալ գերատեսչությունների կողմից ներկայացված առաջարկները։ Այս անգամ մենք դիմել ենք նաև մարզպետարաններին, որպեսզի նրանք իրենց առաջարկությունները ներկայացնեն։ ՀՀ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից իրականացված թափուր աշխատատեղերի վերլուծության արդյունքները, նախորդ տարիների ընդունելության արդյունքները, այսինքն մենք տեսել ենք, թե ինչ տենդենսներ կան, ինչ թափուր տեղեր են մնում եւ ավելորդ այդ տեղերը չենք հատկացրել, այլ պահանջարկին ենք հետևել։ Դիմելիությունը ըստ բուհերի, ինչպես նաև բուհերի մասնագիտական առանձնահատկությունները, տվյալ մասնագիտության համար լիցենզիայով սահմանված տեղերը։ Այս ընթացքում նաև պարոն վարչապետ մենք զրուցել ենք, որ տեղերի բաշխման հետ կապված ունենք օբյեկտիվ որոշ խնդիրներ, որոնցից է համապարփակ վերլուծության բացակայությունը եւ երկարաժամկետ կանխատեսումները։ Կրթության և գիտության նախարարությունը 2011 թվականին մի վերլուծություն էր պատվիրել, որտեղի տենդենսները ինչ-որ ձևով այստեղ արտացոլված են, բայց նաև եղել են կանխատեսումներ, որոնք ուրեմն չեն իրականացել։ Մենք շատ կուզեինք, որպեսզի գերատեսչությունները իրենց ուղղություններով մեզ պատվեր իջեցնեին այս ուղղությամբ, տեղերի ուղղությամբ, եւ առաջիկայում եւ հաջորդ տարիներին այս տրամաբանությունը տեղերի բաշխման նաեւ ըստ ներկայացված նման պահանջարկների փոփոխության կենթարկվի։ Նախորդ տարվա համեմատ փոփոխություններից նաեւ այն է, որ մենք ոչ պրոֆիլային բուհերին այլ բուհերի պրոֆիլային մասնագիտությունների տեղերը զգալի կրճատել ենք, գրեթե նվազագույնի ենք հասցրել, մասնավորապես օրինակ տնտեսագիտական մասնագիտությունները պոլիտեխնիկական համալսարանում, ուրեմն գյուղատնտեսական ակադեմիայում կրճատել ենք, որովհետև ըստ էության մենք պատվեր ենք իջեցնում մասնագիտական բուհերին տվյալ մասնագիտությունները պատրաստելիս, նաև որոշակի ավելացումներ ունենք ուրեմն տեղեկատվական տեխնոլոգիաների ուղղությամբ, գյուղատնտեսական մասնագիտությունների ուղղությամբ, ունենք լուրջ խնդիր բուհերից եկող հայտերի առումով, եւ ուրեմն երբ որ խորհուրդները ձևավորվեցին բուհերի, առաջին թեման, որ քննարկվել է բուհերի խորհուրդների նախագահների հետ եղել է այն, որպեսզի կարիերայի կենտրոնները ակտիվացնեն, որովհետեւ բուհերը իրենք պետք է հետևեն ուրեմն իրենց շրջանավարտների շարժին եւ ըստ շուկայի ուրեմն պահանջների իրենք ձևավորեն այդ հայտերը։ Ըստ էության կարող ենք ասել, որ կարիերայի կենտրոնները բուհերի զգալի թերացումներ են ունենում այս ուղղությամբ եւ ուրեմն մեր առաջնային խնդիրներից մեկը պետք է լինի, որպեսզի խրախուսենք այս կարիերայի կենտրոնների զարգացմանը։ Բացի այդ, ըստ թվերի կուզեի ձեզ ասել, որ ընդհանուր ուրեմն ընդունվողների թվի համեմատ, ուրեմն այս կերպ հատկացվող տեղերը, անվճար տեղերը եւ աջակցությունը բուհերին կազմում է մոտավորապես 15%, ըստ տարբեր բուհերի որոշակի փոփոխություն կա, բայց միջինը գալիս է այս տոկոսը։ Եվ կուզեի ձեզ ասել, որ կրթության և գիտության նախարարության բարձրագույն ուսումնական հաստատություններին տրվող այս տեղերի թիվը 1626-ն է, Սփյուռքահայ ուսանողների ընդունելության համար հատկացվել է 70, ինչ պետական համաձայնագրերի շրջանակներում ընդունելություն 13, ՀՀ պաշտպանության նախարարության 374, ոստիկանության կրթահամալիրին 55, այն ճգնաժամային կառավարման պետական ակադեմիային 60, պահոստային տեղեր տրվել են նաև այդ թվում նաև մեղրին հատկացված 4 նպատակային ուսուցման տեղ 63, սա բժշկական մասնագիտություններով են։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հատկացվող նպատակային ընդունելության տեղերը 350 են, Հայ-ռուսական համալսարանի 17 է եւ Լոմոնոսովի համալսարանին 5-ը։
Ըստ էության սա հիմնական են խնդիրներն են, որոնք բարձրաձայնեցի, նախարարական կոմիտեում եղել է այս ուղղությամբ քննարկում, վեր են հանվել մի շարք հարցեր, որոնք հաջորդ տարիների այս ցանկերը ձևավորելիս հաշվի կառնվեն։ Առաջարկում եմ հաստատել։ Շատ լավ, հարցեր խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Ավինյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Պարոն Հարությունյանը շատ ճիշտ նշեց, որ կոմիտեին բավականին երկար եւ բուռն քննարկում է իրականացվել այս 3 հարցերի կապակցությամբ եւ մասնավորապես այո որոշ չափով բարելավված, բայց դեռևս իներցիոն գործընթացը այս ոլորտում շարունակվում է, որովհետեւ մեր կարծիքով կոմիտեի անդամների կարծիքով այստեղ խորքային փոփոխությունների կարիք կա եւ հիմնական ուղղությունը, որի շուրջ պետք է մտածել, կարծում եմ դա հենց ոչ թե համալսարանների վրա կենտրոնանալն է եւ համալսարաններին տեղեր բաժանելը, այլ կենտրոնանալը հենց շրջանավարտներին համապատասխան ոլորտներում սերտիֆիկատներ տալուն, այսինքն եթե պետությունը հարկավոր է համարում այսինչ ոլորտներում ունենալ մասնագետների X-Y քանակներ, այսինքն այդ սերտիֆիկատների միջոցով տալ այդ հնարավորությունը շրջանավարտներին դիմել այն բուհը, որ նրանք կցանկանան։ Այստեղ միանշանակ խորքային փոփոխությունների կարիք կա։ Միտքը հետևյալն է, պարոն վարչապետ, որ հիմա մենք փաստացի տեղերը տալիս ենք բուհերին եւ տեղերը տալիս ենք տարբեր մասնագիտություններով, ինչ որ չափականակներով, ասենք սլավոնական համալսարանին ինչ որ մի չափականակով, պետական համալսարանին մեր ինչ որ այլ չափականակով, հիմա այլ տրամաբանություն ենք առաջարկում, որ առհասարակ այդ բաշխումը չարվի համալսարանների միջև, այսինքն մենք չկանխորոշենք, թե որ համալսարանին ինչքան տեղ ենք տալիս, այլ մենք այդ տեղերը տանք լավագույն շրջանավարտներին, այն դպրոցների լավագույն շրջանավարտներին եւ տարբեր ուղղություններով, այն ուղղություններով, որոնք որ պետության համար համարվում են գերակա, կարևոր եւ նաեւ որոշակի ենթադրվում է պարտավորություններ ստանձնեն այդ ապագա ուսանողները պետական ծառայության անցնելու հետ կապված, այսինքն կոնկրետ քաղաքականություն սկսենք վարել, այլ չվարենք, այսպես ասած, համահարթեցման եւ համալսարաններին չնեղացնելու քաղաքականություն եւ արդյունավետության վրա կենտրոնանանք, ինչպես նաեւ կենտրոնանանք այն ուղղությունների վրա, որոնք որ պետության համար են կարեւոր։ Ես կարծում եմ, այս շրջանակում նաեւ այդ Աշխատիր Հայաստանի ծրագրի շրջանակում շատ վերլուծություններ ենք ունենալու աշխատաշուկայի, ապագա աշխատաշուկայի կառուցվածքի վերաբերյալ եւ դա հիմք ընդունելով կարելի է այս գլոբալ ռեֆորմի հիմքում դնել։ Այստեղ գաղափարը պարզ է, բայց այստեղ խնդիրը հետևյալն է, լավագույն շրջանավարտներին որոշելու մեխանիզմը որն է, այսինքն ինչ որ ընդունելության քննության նման կենտրոնացված քննության արդյունքներն են դրանք, պարոն վարչապետ, այսինքն նաև շրջանավարտն է ենթադրում է, որ ինքը պետք է ցանկություն հայտնի որևէ մասնագիտությամբ ուսումնառությունը շարունակելու, այսինքն գաղափարը նա է, որ դիմորդը ոչ թե համալսարանը ընդունվում կոնկրետ կամ ինստիտուտ, այլ բուհա ընդունվում, մենք իրան տալիս ենք, որ դու ընդունված ես բուհ, ինքը ընտրում է, թե որ բուհում սովորի իր մասնագիտությունը։ Այո, մասնագիտությունն է ընտրում, արդեն բուհը ինքն է որոշում։ Շատ լավ, եւ ենթադրում է, որ հնդածս էլ կարող է նաեւ բուհը փոխել, եթե հանկարծ այս մի բուհից գոհ չլինի, այն մյուս տեղափոխվի։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյանի ներկայացրած տարբերակը քննարկումը նախարարությունում դա ֆինանսական մոդելի փոփոխության հարց է։ Ըստ էության որոշ չափով այս մոդելը նաև այդ մոդելի տրամաբանության մեջ է եւ մենք որպես պետություն միասնական քննությունների միջոցով հենց այդ տեղերն ենք սահմանում, որտեղ գնում են եւ պետք է գնան լավագույն ուսանողները, բայց այդ մոդելն էլ կա աշխարհում եւ քննարկելի է։ Այստեղ հարցին նաեւ որոշ առումով լուծում կտա բուհերի խոշորացման այն քաղաքականությունը, որը մենք ունենք եւ առաջիկայում մենք դրա արդյունքները արդեն կարող ենք տեսնել։
աշխատիր Հայաստանը, այո, խնդիրներ կունենա, եթե նման վերլուծություններ չունենա, իսկ նման վերլուծությունների դեպքում այդ վերլուծությունները շատ կօգնեն նաև այս ուրեմն նախագծի հաջորդ տարիների ավելի այսպես շուկային մոտ ունենալուն, բացի այդ սա ըստ էության մենք պետք է դիտարկենք ոչ թե անվճար տեղերի բաշխման տրամաբանության մեջ, այլ կրթության աջակցության եւ որոշակի կրթական միջավայր ստեղծելու մեջ, որովհետեւ ես արդեն թիվը ասեցի, մենք ուրեմն մոտավորապես 15%-ն ենք այս կերպ խրախուսում ընդունվողների, մինչդեռ նախարարությունում էլ եւ փորձագետներն էլ ասում են, որ այդ խրախուսման տոկոսը պետք է բարձրանա, իհարկե մենք դրան հիմա չենք գնում, որովհետև այդ վերլուծությունները ունենալուց հետո նոր կարող ենք նման քննարկում ունենալ, շնորհակալություն։ Շատ լավ, այլ հարցեր, խնդրեմ պարոն Արշակյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, առիթը օգտագործելով կուզեի նախ շնորհակալություն հայտնել, մենք շատ լավ համագործակցել ենք մասնավորապես բարձր տեխնոլոգիական ոլորտում այդ քանակները ավելացնելու հետ կապված, նաև կուզենայի նշել, որ տեխնոլոգիական ոլորտը ներկայացնող շուրջ 4 տասնյակ ընկերությունների հետ հանդիպում է տեղի ունեցել եւ հաջորդ հանդիպումը արդեն կրթության գիտության նախարարության հետ համատեղ տեղի կունենա, որի շրջանակներում քննարկում ենք բարձր տեխնոլոգիական ընկերությունների այս ծրագրերի, կրթական ծրագրերի ինտեգրացիան մեր բուհական համակարգում, որը առաջին պլանով մենք նախատեսում ենք որպես թրեյնինգային ծրագրեր ինտեգրացիա համալսարանական տարածքներում, որից հետո արդեն կդիտարկենք իհարկե կրթության գիտության նախարարության հետ համատեղ, թե ինչպես կարելի է դրանք ինտեգրել բուհերի ծրագրերի մեջ։ Դրանք վերաբերվում են այն առաջնահերթ ուղղություններին, որոնց պակասը այս պահին շուկայում դիտվում է եւ որոնց վերաբերյալ տեխնոլոգիական ընկերությունները արդեն իսկ ունեն գոյություն ունեցող եւ հաստատված լավ կրթական ծրագրեր միջազգային նաեւ փորձը ուսումնասիրելով եւ նաեւ սերտիֆիկացիաները առկա են։ Ուզում եի սրա մասին ձեզ տեղեկացնել եւ եւս մեկ բանի մասին տեղեկացնել, որը այս պահին արվում է արտաքին գործերի նախարարության հետ։ Ինչպես գիտեք, նոր նախարարության շրջանակներում մենք նաեւ դիտարկում ենք միջազգային տեխնոլոգիական համագործակցության պլատֆորմի ստեղծման հարցը, որի արդյունքում մենք կկարողանանք Հայաստանում ստեղծված տեխնոլոգիական պրոդուկտները ներկայացնել մեր գործընկերներին, որոնք վերաբերում են պետական ինստիտուցիոնալ ներդրմանը։ Այդ ուղղությամբ արտգործնախարարության հետ շատ արդյունավետ աշխատում ենք եւ առաջիկայում հանդիպում ենք ունենալու տեխնոլոգիական համայնքի հետ, որպեսզի քարտեզագրենք մեր գործողությունների պլանը, ինչպես նաեւ հավաքագրենք այն գոյություն ունեցող պրոդուկտները, որոնք կարող ենք միջազգային հարթակներում ներկայացնել։ Նաեւ մյուս ամիս մենք ունենալու ենք Vivatech Paris միջազգային մեծ ցուցահանդեսում հայկական տաղավար, որը նույնպես համագործակցության արդյունք է ինչպես տեխնոլոգիական ոլորտի մեր ընկերությունների, այնպես էլ արտգործնախարարության եւ բարձր տեխնոլոգիաների նախարարության դա տեղի ունենալու մայիսի 16-ից 18-ը Փարիզում, մենք այնտեղ հայկական պավիլյոն ենք ունենալու։ Սրանց մասին նույնպես կուզենայի բարձրաձայնել, շնորհակալություն։ Շատ լավ, իսկ տեխնոլոգիական ոլորտում, որ ասում եք տեղերը ավելացել են, ինչքանից ինչքան են դարձել։ Պարոն վարչապետ, այս պահին այդ թիվը չեմ կարող ներկայացնել, բայց որ փոփոխություն եղել է նաև ուրեմն տրանսպորտի եւ կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության հայտի հաշվին հիմա կարող եմ գտնել այդ թիվը, ասել ձեզ, բայց մի ուրիշ բանի մասին էի ուզում ասել նաեւ, պարոն վարչապետ, որ մենք 2 օր առաջ նաեւ պարոն Խաչատրյանի հետ էինք հանդիպել եւ որովհետեւ իրենց նախարարությունը ունի գիտության առևտրայնացման գործառույթ եւ մենք երբ որ քննարկում ենք այս հարցը հանգեցինք այն եզրակացության, որ շատ ընկերություններ իրենք չունեն երկարատև ռազմավարություն զարգացման եւ սա նաեւ խոչընդոտում է մասնագետների պատրաստման առումով ոչ միայն ուրեմն գիտական պատվերի ձևակերպման առումով, այլ նաեւ տեղերի եւ մասնագիտությունների կանխատեսման առումով այս խնդիրը, որ պարոն Արշակյանը երբ որ ասեց, որ այդ հանդիպումը պետք է լինի, դա շատ օգտակար է մեզ համար, որովհետև կարող ենք նաև նրանց հետ քննարկել երկարաժամկետ ծրագրեր ունենալու հարցը։
Ես այստեղ իհարկե ընկերությունների ռազմավարությունը կարևոր է, բայց կառավարության ռազմավարությունը շատ ավելի կարևոր է, եւ մենք մեր առաջնահերթությունները հստակ սահմանել ենք, եւ իհարկե ընկերությունների հետ այդ համագործակցությունը, տեղեկատվության փոխանակումը պետք է լինի, բայց որպես ուղենիշային փաստաթուղթ պետք է ծառայի կառավարության ծրագիրը եւ ռազմավարությունը։ Մենք ասել ենք, որ 3 ոլորտի 3 առաջնահերթություն ունենք, տեխնոլոգիական ոլորտը, բարձր տեխնոլոգիական ոլորտը, գյուղատնտեսությունը, տեխնոլոգիական գյուղատնտեսությունը եւ զբոսաշրջությունը, եւ սա նաեւ այս կարգի փաստաթղթերում պետք է հստակ արտահայտված լինի։ Հիմա մեզ համար ամենամեծ խնդիրը եւ խնդրեմը, որը կարող է մեր կառավարության գործունեության համար խնդիր առաջացնել տարբեր ոլորտներում, իներցիան է, եւ մենք պետք է այս հարցում չափազանց ուշադիր լինենք, որպեսզի իներցիոն երևույթները չդառնան սովորական։ Այս ոլորտում մենք մի քանի անգամ ենք քննարկում ունեցել, որ ունենք խնդիր, որտեղ երբեմն մենք շատ հոդաբաշխ չենք կարողանում բացատրել, թե ինչու ենք այս ոլորտին այսքան տեղ հատկացնում եւ ինչ հաշվարկների վրա է դա հիմնված, բայց մյուս կողմից մենք գիտենք, որ իներցիան կանգնեցնելու եւ այլ բանի վերափոխելու համար մենք այդ իներցիայի հետ որոշակի ճանապարհ պետք է անցնենք։ Ես կարծում եմ, որ հիմա այս քննարկման արդյունքներով մենք պետք է հստակ որոշենք մի բան, որ հաջորդ տարի այս նույն որոշումը պիտի կայացվի բոլորովին ուրիշ վերլուծությունների վրա, բոլորովին ուրիշ բազիսային տվյալների վրա եւ բոլորովին ուրիշ թիրախներին պետք է նպատակադրվի։ Այո, համալսարաններին նեղացնելու քաղաքականությունից պետք է դուրս գալ, որտեղ կարծում եմ, որ հույս ունեմ շատ կոպիտ չի ինչի, մեր երկրում համալսարանները արդեն հանրությանը եւ բավարար չափով նեղացրել են, որպեսզի մենք այդ տրամաբանությունից այնպես որ մենք ոչ ոքի, մենք պետք է ավելի երկարաժամկետ ծրագրերով մտածենք, որովհետև այն ինչի մասին խոսում ենք, ի վերջո նաև հանուն համալսարանների է, որովհետև մենք պետք է մեր համալսարանները այլևս քաղաքական գործիք չպետք է լինեն կառավարության ձեռքին։ Համալսարանում պետք է իրականացվի կրթական գործունեություն, այդ կրթական գործունեությունը պետք է լինի ապաքաղաքական, եւ մենք հետեւական պետք է գնանք այդ ճանապարհով։ Եվ մենք պետք է նաեւ որոշակի երաշխիքներ ապահովենք, որ մեր բուհը ավարտած ուսանողը նաեւ աշխատաշուկայում տեղ գտնելու, աշխատանք գտնելու նրա հնարավորությունները, շանսերը պետք է բարձր լինեն։ Եվ այսօր միջազգային ասպարեզում ներգրավված բուհերի համար, հայտնի բուհերի համար, սա ամենակարևոր չափանիշներից մեկն է, որ երբ որ ինքը իր ուսանողին դիպլոմավորում է, քանի տոկոս է հնարավորությունը, որ այդ ուսանողը իր մասնագիտությամբ կգտնի աշխատանք։ Հիմա մենք պետք է այս տրամաբանությամբ գնանք եւ նաեւ կառավարության ռազմավարության այս ամեն ինչը համահունչ պիտի լինի, այնպես որ եկեք պայմանավորվենք, որ եթե հաջորդ տարի այս նույն որոշումը կայացնում ենք, գալիս է այս նույն բազիսի վրա, մենք ուղղակի այդ որոշումը չենք կայացնում եւ անկախ ամեն ինչից թե դրա հետևանքները ինչ կլինեն։ Գնում ենք արագորեն լուծում ենք եւ բերում ենք, սա անկալեք եւ դուք, պարոն Հարությունյան, եւ դուք, պարոն Ավինյան, պարոն Խաչատրյան, եւ մենք բոլորս որպես կառավարություն, որպես հանձնարարություն, որը մենք պետք է, այսինքն մենք այս որոշումը կայացրեցինք, այդ շատ թե քիչ բնականon աշխատանքը ապահովեցինք, հիմա մենք ամբողջությամբ պետք է նվիրվենք հաջորդ տարվա համապատասխան որոշման նախագիծը բովանդակային առումով ձևավորելուն։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, մի լրացում եւս, այստեղ բուհերի մեծ մասին նեղացնելու խնդիր էլ չկա, որովհետեւ ըստ էության սա փոքր թիվ է կազմում նրանց բյուջեի մեջ, մենք որոշ առումով նեղացնելու հարց կարող է լինել արվեստի բուհերի առումով, որովհետեւ իրենց հիմնական այսպես միջոցները նաեւ այս հատկացումներից են ստանում, մնացած բուհերի բյուջեում այս հատկացումը փոքր տոկոս է կազմում։ Արվեստի բուհերին էլ պետք չի նեղացնել, պետք է փիլիսոփայությունը փոխել։ Հիմա օրինակ տեսեք, մենք մեր արվեստի ոլորտում մեր ամբողջ քաղաքականությունը, մշակույթի ոլորտում մեր ամբողջ քաղաքականությունը պետք է փոխենք եւ պետք է այլ տրամաբանության վրա դնենք։ Ես օրինակ ասենք
երաժշտության ասպարեզում մենք ունենք այսօր երիտասարդ այնպիսի անուններ, ինչպիսիք օրինակ Սերգեյ Խաչատրյանը, Նարեկ Խախնազարյանը եւ այլն, եւ մենք պետք է մի պարզ հարցի պատասխանենք։ Ինչու էր անհրաժեշտ, որ այդ մարդիկ Հայաստանից հեռանան, որպեսզի դառնան աշխարհահռչակ երաժիշտ։ Սա պարզ շատ գործնական խնդիր է, որը մենք պետք է լուծենք։ Մենք պետք է ստեղծենք պայմաններ, որպեսզի Հայաստանում մարդիկ ապրելով, աշխատելով, սովորելով շանս ունենան դառնալ աշխարհահռչակ երաժիշտ։ Այստեղ մենք պետք է գուցե գնանք, հասնենք երաժշտական դպրոցներին, երաժշտական դպրոցների համակարգը ոնց ենք մենք կառավարում, ինչ խնդիրներ ունենք այդտեղ եւ այսպես շարունակ։ Այսինքն մեծ հաշվով ոչ մեկի նեղացնել պետք չի, որովհետեւ իսկ ով է ասել, որ այն խնդիրները, որ կան արվեստի բուհերում, դրանք ավելի կարևոր են արվեստի բուհերի համար, քան կառավարության համար։ Ես չեմ կարծում, թե այդպիսի իրավիճակ կարող է լինել։ Դրանք առնվազն նույնքան կարևոր են մեզ համար եւ մենք առնվազն նույնքան նվիրված ենք եւ պարտավորված ենք այդ խնդիրները լուծելու։ Հիմա մենք առաջիկայում նաեւ սպորտի հետ կապված հարց կքննարկենք, դրանն էլ կանդրադառնանք այդ հարցի քննարկման համատեքստում։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալություն, ուղղակի պարոն Հարությունյանի այդ դիտարկումը կարծում եմ անդրադարձի կարիք ունի, որտեղ դա տարածված տեսակետ է, որ բյուջեից տրվող ֆինանսավորումը փոքր մասն է այս կամ այն պետական նշանակալի մասնակցության բուհի ընդհանուր բյուջեի, բայց պետք է մի կարևոր հանգամանք հաշվի առնել վստահաբար, որ միայն ուղղակի ֆինանսական միջոցների հատկացումը չի, որ պետք է քաղաքականության շրջանակում դիտարկվի։ Երկրորդ մասը, որը պակաս կարևոր չի, դա այդ անվանումն է եւ այն գույքը, որը դրված է այդ խնդիրները լուծելու համար։ Հետևաբար դատողություն անել միայն բյուջեից ուղղակիորեն տրվող ֆինանսական միջոցներով կլինի ուղղակի թերագնահատել այն ներդրումը, որը կատարված է պետության կողմից տվյալ բնագավառում։ Սա իդեպ բավականին տարածված է եւ մշտապես շահարկվում է, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ դա ամենևին ոչ ցածրարժեք, բավականին բարձր արժեք ունեցող եւ նրա մաշվածությունը, եթե հաշվի առնենք այդ գույքի կրթության գեներացվող կրթության որպես ծառայություն գնի մեջ, ապա դժվար կլինի գնահատել արդյոք մենք ցածր կամ փոքրարժեք ներդրում ենք արել, թե բավականին զգալի։ Սա ուղղակի պետք է հաշվի առնել քաղաքականության հետագա համատեքստը կանխորոշելիս, որովհետև սա միայն ֆինանսական միջոցների հատկացմամբ չի, որ պետք է դատողություն անել մեր մասնակցության վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, միանգամայն կիսում եմ ձեր կարծիքը, իմ ասածը ընթացիկ ուրեմն բյուջեի մասին էր խոսքը գնում եւ ոչ թե գույքի մասին, միանշանակ դա այդպես է, պետությունը անհատույց զգալի գույք է տրամադրել բուհերին, պետության կողմից հիմնադրված բուհերին եւ դա անպայման հաշվի առնում։ Ամեն դեպքում մենք պետք է հաշվի առնենք, որ կրթությունը մեզ համար ռազմավարական ուղղություն է եւ այդտեղ մենք պետք է պետական ներդրումների ծավալները մեծացնելու ուղղությամբ գնանք, բայց այստեղ մենք պետք է առաջնորդվենք, այսպես ասած, ավելին ավելի դիմաց սկզբունքով, որովհետև պետք է հասկանանք, ամեն վերջերս ագրարային համալսարանում նույնպես այս խոսակցությունը մենք ունեցանք, դապես խոսակցությունները պետք է չսկսել փողից, թե փող կա, թե փող չկա, պետք է նախ ճշտել մենք ինչ խնդիր ենք լուծում, այդ տվյալ բուհում այդ խնդիրները ռազմավարություն գոյություն ունի, թե չէ, կա արդյոք թիմ, որը ի վիճակի է ձևակերպել խնդիրներ եւ այդ խնդիրները լուծել, կա արդյոք ժամանակացույց, թե մենք ինչ ժամանակահատվածում ինչ խնդիրների լուծման ենք հասնելու, որովհետեւ այն հարցերը կառավարության առաջնահերթությունները, տեսեք մենք ասում ենք տեխնոլոգիա, գյուղատնտեսություն, զբոսաշրջություն, աղքատության հաղթահարում, աշխատանքի խրախուսում, դա առանց կրթության ոլորտում խորքային եւ լրջագույն փոփոխությունների դա ուղղակի կմնան կարգախոսներ։ Եվ հետեւաբար քաղաքացիների մենք եւ մեր քաղաքացիների, մեր երիտասարդությանը, նաեւ մեր չափահասներին, հասուն տարիքի մարդկանց պետք է իրենց մասնագիտական կարողությունները եւ հմտությունները շարունակելու, զարգացնելու հնարավորություն ստեղծել։ Այսա մեր կոնկրետ պարտավորությունն է, որը մենք պետք է կատարենք Աշխատիր Հայաստանի շրջանակում, կրթական բարեփոխումների շրջանակում եւ արդեն այստեղ ժամանակն է, որ մենք իներցիոն process-ները արդեն
կանգնեցնենք, այս կետում պետք է կանգնեցնենք եւ արդեն մեր սեփական պատմությունը գրենք այս ասպարեզում։ Խնդրեմ այլ հարցեր։ Չկան հարցեր, ես ճիշտ հասկացա 9, 10, 11 հարցերը զեկուցեցիք, առանձին քվեարկեք, քվեարկության է դրվում հարց համար 9, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քվեարկության է դրվում հարց համար 10, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քվեարկության է դրվում հարց համար 11, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։